Vasque Manuchana Sume Unek Palanda Palambe Nicole Dupetianes Palang Sen Shatarak Havakes Irene Uheranas Bait Tepi Bant Patas Hatalu Amar Ay Nameni Amar Ish Duaretir Ish Du Inkesare Ay Molagar Martaspan Dumes Beretir Pateras Vorech Petkelinet Asume Nicole Karoger Kangnesnel Pateras Mayo, Mikane and Kam Karoger Kangnesnel, but Amena Karevorasen, Es Paterasma Nicole Beretz, Ameni Chom Beretz, Yet Petke Patas Hanta, Petke Patas Hanta Arachinertin, Mereki Arachvori Majerken Kumen, Nicole Ches Marcelu, Anna Ches Marcelu, Yes, that is Hostanumen, Check Marcelu, Check Marcelu. Կգնաք Լոս Անջելեսում կպտտվեք, Մոսկվայում կվրվրանք, հետո կասեք, ժողովուրդ ջան, այժմ կարող եք Ստամբուլ գնալ, ոչ, ես ձեզ բոլորին խորհուրդ եմ տալի, բոլորին, բանակցեք ամենաբարձրակարգ փաստաբանների հետ, ինչպես Հայաստանում, այնպես էլ արտերկրում, որովհետև հայկական Նյուրնբերգյան դատավարությունը լինելու է, լինելու է, Լինելու է, քանի որ առանց դրա մենք չենք կարող առաջ շարժվել։ Այդ դատավարությունը լինելու է ոչ թե ձևական եւ ոչ թե վրեժ, այլ լինելու է արդար, ազատ, որ բացահայտվի ամբողջ թուրք-ադրբեջանական գործալակալական ցանցը, որ եկավույն մեր երկիրը, մեր սիրուն երկիրը, մեր սիրուն Արցախը կործանեց։ Բացահայտվելու եք բոլորը, դրա համար մեր Նյուրնբերգն ա լինելու։ Մեր Նյուրնբերգը լինելու է, Նիկոլ, ինչքան ուզում ես սադրի չուղարկի, ինչքան ուզում ես ԱԱՑ-ական հրավիրի, տղերք, ԱԱՑ-ականներ, դուք մեր տղերքի կողքին ձեզանից շատերը խրամատում են եղել, ձեզ հետ ինչ է լինում, որ այդ թափթփուկի ասացները անում եք, դուք գնացեք ոչ թե ֆեյք բացահայտեք, դուք գնացեք ֆեյք ջոկատներին Նիկոլի բացահայտեք, դուք ասում եք ԱԱՑ-ն պետք է թույլտավոր Սյունիքում նկարահանումներ անեն լրագրողները։ Ինչ Սյունիք, իսկ գիտեք գուցե պատճառը նաև որ վախենում են, որ լրագրողները գնան եւ մեկի Բոստանում Սյունիքի մարզի սահմանից հեռու մեկի Բոստանում հայտնաբերեն այն ձևական, բեմական խրամատը, բլինդաժը, որտեղ Աննա ֆոտոսեսիաներ էր անում։ ԱԱՑ գնացեք դապացը հայտեք, մեր տղերքը զովում էին, Աննան ֆենված մազերով ձեռեր առնում մեզ, ֆենվում են, եւ գնում են այս ինչ մարդու սարքած մեկի Բոստանում գտնվող բլինդաժում ֆոտոսեսիաներ էր անում։ ԱԱՑ գնացեք դապացը հայտեք, գնացեք այդ աշկանացեք, ինչ էիր անում բունկերում, ինչ էիր անում։